Քրիստոսի պայծառակերպությունը կամ Վարդավառը հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից է, այն նշվում է Սուրբ Զատկից 98 օր հետո, հունիսի 28-ից օգոստոսի 1-ն ընկած ժամանակահատվածում։ Հուլիսի 23-ին տոնի խորհրդով Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում պատարագ է մատուցվել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանի ձեռամբ։ Տոնը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի կերպարանափոխությունը, երբ Թաբոր լեռան վրա աշակերտներին երևաց իր Աստվածային էությամբ։ Հայ ժողովուրդն այս տոնը նշում է միմյանց վրա ջուր ցողելով, ինչն ըստ միավանդույթի խորհրդանշում է ջրհեղեղը և Նոյի տապանից իջնելը։ Մեր Սուրբ Եկեղեցվոյ երրորդ տաղավար տոնի այս սկանչելի օրը, երբ որ ամառային տաք սկանչելի եղանակային պայմաններում մենք մնայուն կերպով հավաքվում ենք պայծառակերպության տոնը տոնելու, և հոգևոր ուրախությանը խառնում ենք, միախառնում ենք նաև մարմնավոր ուրախությունը, չպետք է մոռանանք երբեք այս տոնի բուն և իսկական խորուրդը, որը ըմբոշկներ, ճաշակեր աստվածային լույսից մի շող, մի ում, ոչ թե պարզապես մտածել մեկ օր ևս սովորական ուրախության և տոնախմբության մեջ անցկացնելու, այլ նախ և առաջ այդ մարմնական ուրախությունը հոգևոր ուրախության վերածելու, հոգևոր ծնծության վերածելու, հոգևոր լվացման վերածելու, մեր հոգիների փոշու և կեղդի վրա ջուր ցողելու, հոգևոր ջուր ցողելու, որպեսզի նա մաքրվի և կանգնի Աստուծո առջև այնպես մաքուր, անխառն և անաղարտ, ինչպես Աստված ստեղծեց, որովհետև Աստված ստեղծեց մեզ և մեր հոգին մաքուր և անաղարտ և անպից։ Մենք ենք, որ մեր ազատ կամքի չարաշահումով այն կեղդոտեցինք, աղդոտեցինք, հոշոտեցինք, և ավասիք, երբ որ պայծառակերպության լույսը իջնում է այդ աղդոտության վրա, առավել ևս երևում է։ Եվ դրա համար մենք պայծառակերպության տոնի օրը ուզում ենք մաքրվել, որպեսզի այդ լույսի առջև գլխահակ չլինենք, գլխիկոր չլինենք, ամոթով չլինենք,